Ողջույն, սիրելի բարեկամներ, մենք Վալոդյայի հետ խոստացել էինք, որ հանդիպելու ենք և ավիացիայից ենք խոսելու, հիմնականում Flight Radar-ի հետ կապված դա համակարգ է, որով կարելի է ինքնաթիռներին հետևել։ Ասեմ, որ այս համակարգը այնքան պոպուլյար է, որ հայտնի մարդկանց բռիչքների հետևից, հատկապես Նավալնիի, օրինակ, կամ Նենսի Պելոսի բռիչքները, այսպես հազարավոր, միլիոնավոր դիտումներ էին հավաքել։ Վալոդյա, նորից Բարի օր։ Լոռվա մարզի դսեղից, գեղեցիկ վայրից, բարի օր։ Հազար բարի, սիրելի նարինե ու սիրելի հետևորդներ։ Այո, ինչու այսօր էլ դաշտերից, նախորդ անգամ զորերից էր այսօր դաշտերից, որովհետև այստեղից ես հետաքրքիր բաներ պետք է ցույց տամ։ Ուրեմն ես մի փոքր ներկայացրեցի, բայց հիշեցնեմ, որ անցած անգամ Վոլոդյայի հետ խոստացել էինք, խոսենք, թե ինչով է նաև ինքը զբաղվում, այդ Flight Radar-ի սարքերը դու ունես, մի փոքր սկզբից կներկայացնես, ինչ համակարգ է։ Ես թռուցիկ ներկայացրեցի, մի քիչ մանրամասն կուզենայի հասկանալ, ու փաստորեն կուզենայի նաև լսել քո նման մարդկանց և աշխարհում տարբեր մարդկանց շնորհիվ այդ համակարգը հավաքում է տեղեկություններ ինքնաթիռերի տարբեր շարժերի մասին, հա՞։ Շատ լավ, ուրեմն ներկայացնում եմ, այսինքն, այսպես ասած, Հայաստանի մատակարար եմ 4 ավիատեղաշարժեր ուսումնասիրող և գրանցող ընկերությունների, Flight Radar, Radar Box, Aerna System, կամ երկրորդ անվանումը, Flight Ever և Plan Finder, այսինքն, սրանք համակարգեր են, որոնք գրանցում են ավիացիայի տեղաշարժը, գերճշգրիտ տեղաշարժը, մոտավոր տեղաշարժը և 15-ից մինչև 240 րոպե ըստ այսպես ասած բաժանորդի ցանկության կամ ծրագրից օգտվողի ցանկության, նաև օդանավի գտնվելու մոտալուտ, մոտիկ վայրը, մոտավոր վայրը ավելի շուտ, որովհետև ի վերջո ամբողջ երկրագունդը չէ, որ ծածկված է այս սարքերով, Հայաստանն էլ վերջերս է, 10 տարուց էլ պակաս կարելի ասել, որ լիովին ամբողջ տարածքը ծածկված է։ Սրանք սարքեր են, որոնք հետևում են օդանավի տեղաշարժին, անտենայի, IP հասցեի, MAC հասցեի միջոցով, և այս սարքերը Flight Radar և մյուս թվարկածս կայքեր են մուտքագրում օդանավի բարձրությունը, արագությունը, օդանավի գտնվելու վայրի քամին և ջերմաստիճանը։ Ու հիմա Իսկ բոլոր օդանավերին կարելի է հետևել։ Ոչ բոլոր օդանավերին ցավոք կարելի է հետևել, ոչ միայն օդանավերին, ընդհանրապես նաև, այսպես ասած, այդ կան օդապարիկներ, որոնք վերնոլորտ են բարձրանում մթնոլորտային երևույթները գրանցելու համար, իհարկե Հայաստանը չունի, կարծեմ Վրաստանը ուներ, 1-2 անգամ նաև Հայաստանի տարածք է մտել, կամ գոնե սարքերը երբեմն լինում են, ինչպես ասացի, որ մոտավոր գտնվելու վայրն են ցույց տալիս, Հայաստանի տարածքում 2 անգամ ֆիքսել են, նաև ուղաթիռները, նաև ռազմական ավիացիան, ինչու չէ, անօթաչու թռչող սարքեր, որոնք ևս հագեցած են ADCB համակարգերով, այսինքն ADCB-ն և մյուս ADCB-ն անտենաները գտնում են իրար և ինֆորմացիան փոխանցում կայքերին, ասեմ նաև, որ դրանց մեջ մտնում են օրինակ դրոնները կամ այդ բայրակթարերը, որովհետև իրանք են ինքնաթիռի նման։ Այո, մտնում են այն բայրակթարները, որոնք, օրինակ, թուրքական հենց բայրակթարները և ոչ միայն, որոնք հագեցած են GPS այս սարքավորումներով, որոնց մասին ես խոսեցի, և որոնց ազդանշանը բաց է, կարող են լինել համալրված այս սարքերով, բայց փակ, այսինքն ազդանշանը կամ գտնվելու վայրը հակցնեն, սա արդեն ներքին, այսպես ասած, ցանկություն է, ներքին որոշում է տվյալ երկրի իր օդային տարածքում ինչպես վարվի իր օդանավի կամ
թռչող սարքի հետ։ Երբեմն թուրքական բայրակտարներ այո երևում են եւ դա գաղտնիք չէ, 44 օրյա եւ մինչեւ այժմ ձգվող պատերազմի օրերին էլ ես դրա մասին բազմիցս խոսեցի, իհարկե հետքվեց, որ Հայաստանի տարածքում բայրակտար կա, բայց այնպիսի քարտեզներ, որոնք իրենցից շատ մեծ ու շատ լուրջ բան են ներկայացնում, հակաօդային պաշտպանության քարտեզներ, Հայաստանի չէ, բայց չասեմ, որ երկրի, հենց Զվարթնոց օդանավակայանի տարածքում անգամ բայրակտար էին ֆիքսել, որոնք հետախուզում էին։ Այսինքն այդ ADCL համակարգը, ADCB, ճիշտ ասեցի, այդ համակարգը բայրակտարների վրա էլ են դնում, իսկ հրթիռների, օրինակ բալիստիկ հրթիռները կարելի է հետևել, թե դրանց մասին ճիշտն ասած չեմ կարող ասել, դրանք ուրիշ հետևման, այսպես ասած, համակարգեր կունենան, կարծում եմ, քանի որ առանձնապես այդ ոլորտը չեմ ուսումնասիրել, առանցքում ուսումնասիրությանս միայն ավիացիան եմ, և ավիացիայի հետ կապ ունեցող որոշ դետալներ ոչ ամեն ինչ, հստակ չեմ կարող ասել, բայց այս սարքերից կան նաև նավերի վրա, ընդ որում նաև ռազմական նավերի վրա։ Իհարկե Հայաստանի տարածքը փոքր է, ծով չունենք, նույնիսկ Սևանալճի տարածքն է չափազանց փոքր, որ կարողանանք Հայաստանն էլ ապահովել, այսինքն ջուր չկա Հայաստանում, որ կարողանանք տեղորոշել, Ինչ կասեմ, Սևանալիճ ունենք, ամեն դե Սևանալիճը նավակին, որ իդեպ հիմա Սիգի որսի արգելքի շրջաննա, կպցնենք, հետևից չգնան բռնեն, սա կատակի իհարկե, պիտի ջրային պարեկներ ունենք, թող զբաղվեն, նրանք թող զբաղվեն դրանով, լիճն ենք ամփոփել։ Զրույցի սկզբում ասացիր, որ նենց տեղ ես հետաքրքիր կանգնած, բա որ տեղ է դա։ Դսեղի դաշտերում, ինչու դսեղի դաշտերում, որովհետև ես տարածքը, և ընդհանրապես լորին գիտեք, որ սահմանակից է Վրաստանին, և հիմա այնպիսի վայրում են, որտեղից պարզ երևում է Թուրքիայից դեպի Ադրբեջան գնացող օդանավերի ավիամիջանցքներն են իմ տեսադաշտում, և նաև քիչ առաջելի դեպի սկսեցի Լիեժից Բաքու գնացող Silkway ավիաընկերության օդանավը, Բեռնատար օդանավը, իդեպ Silkway-ը պատկանում է Ալիևների աղջկան։ Ահա, խնդրեմ, դսեղից պարզ երևում է Թբիլիսի օդային տարածքով անցնող Լիեժ Բաքու Silkway Airlines-ի Silkway ավիաընկերության Բեռնատար օդանավը։ Որքան էլ ես ասել եւ ասելու եմ, որքան էլ որ այսպես ասած այս ու այն երկրները մեզ համար սրտացավ են արցախցիների համար, սրտացավ են մեր երկրի գլխին եկող երևույթների համար, միևնույն ժամանակ եւ բանաձևեր են ընդունում տվյալ երկրներին սանձելու համար, չգիտեմ որքանով են լուրջ իհարկե այս բանաձևերը, բայց նաև առևտրաշրջանառություն են անում այդ երկրների հետ եւ շատ շատ լավ հարաբերություններ ունենք, ունեն, էլի այստեղ ենք դուժողը մենք, այստեղ պարզ երևում է Շիրակից, այսինքն Շիրակ, քանի որ Շիրակն էլ է նաև սահմանակից մարզ է և Հայաստանն այնքան փոքրիկ է, այստեղից պարզ երևում է արդեն Կարսի տարածքով դեպի Վրաստան եկող Թբիլիսի Վրաստանի օդային տարածքով անցնող, և ահա այս մասում արդեն Ադրբեջան երևի երևում է, արդեն այս մասից Ադրբեջան մտնող օդանավերի ճանապարհը շատ պարզ է, հիմա էլ զրույցի ընթացքում էլ ես 1-2 օդանավ արդեն ֆիքսեցի, նույնիսկ օդանավի գծերն են այսպես ասած արդեն երևում, տեղը դրանով է լավ, որ պարզ ես մեր դիտողներին ասեմ, որ մենք հատուկ 2 օր սպասեցինք, որ եղանակը բարենպաստ լինի, հետև լավը չէ, շատ հարմար է թշնամու այս տարածքը հետախուզության համար, որովհետև Հայաստանն արդեն չափազանց փոքր է ու շատ լավ է ամեն ինչ երևում, ես պարբերաբար անդրադառնում եմ, օրինակ Սևանալճի վրայով
Բաքու կամ Նախիջևան գնացող օդանավերին, այնտեղ մեկնաբանություններում ում խելքն ինչ հասնում է կամ ինչ բառ հասնում է գրում է, բայց իրականում սա չափազանց վտանգավոր է մեզ համար, նույնն էլ այստեղ է, եւ հենց 44-օրյա պատերազմի օրերին այս հատվածով էին հիմնականում Թուրքիայից կամ Իսրայելից Ադրբեջան գնում այդ հսկայական օդանավերը, որոնք հսկայական սպառազինություն էին տանում այդ երկրներին, ինչու՞ չէ նաև Հայաստանի վրայով, ակնհայտ է, հիմա էլ Հայաստանի վրայով Բաքվի օդանավերը թռչում են Նախիջևան և հակառակը, ու բնականաբար այնտեղ երբեմն օդանավերում մարդ չի էլ լինում, սա ևս ապացույցների կարիք չունի, որովհետև էլի ուսումնասիրությունների առանցքում է եղել և բազմիցս ֆիքսել եմ օդանավ, որտեղ ու օդաչուներից բացի որևէ ուղևոր չկա, այսինքն հասկանալի է, որ Նախիջևան, հիմնականում Նախիջևան, Բաքվից Նախիջևան է գնում սպառազինություն մարդատար օդանավերով։ Ի դեպ հենց այսօր Ֆիգարոյի փոխտնօրեն Ժան Քրիստոֆ Բյուսոնը իր միկրոբլոգում գրել է, որ մեկ Իլյուշին Բեռնատար ինքնաթիռը, որը 50 տոննա բեռնատարությամբ է, ռազմական տեխնիկայով վերջին 2 շաբաթվա ընթացքում 14 թռիչք է կատարել Բաքվի և Նախիջևանի միջև։ Եթե կարելի է, Վալոդյա ջան, ուրեմն Լիեժի մասին հարցնեմ ավելի մանրամասն։ Հասկանալի է, որ Բելգիան ցեղասպանություն է ճանաչել եւ մեզ բարեկամ երկիր է, Այո։ քո դիտողությունը տեղին է, մենք չենք կարող բոլոր աշխարհին թելադրել այստեղ, բայց հավանականությունը ինչն է, օրինակ այսօր եւ երեք բացվել է ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայի կլիմայի փոփոխության ուրեմն հանդիպում կա 29-րդը, եւ հետաքրքիր էր, որ անցած տարվա վերջում Նիկոլ Փաշինյանը ի օգուտ Ադրբեջանի քվեարկեց, որ Ադրբեջանում դա անցկացվի, Բուլղարիան եւ Հայաստանը միասին քվեարկեցին դրա համար։ Նիկոլ Փաշինյանը ասեց խաղաղության օրակարգով հրաժարվում ենք Հայաստանում դա անցկացնել, փող Ադրբեջանում անցկացնի, եւ հետաքրքիր է, որ այդ Լիեժի մասը, որ ասում ես, շատ հավանական է, գուցե մարդիկ են գնում, 180-ից ավել երկրներ են մասնակցում ՄԱԿ-ի այդ շրջանակային կոնվենցիային, ուղղակի նաեւ մենք կլիմայի մասին ենք անընդհատ խոսում, եւ Flight Radar-ը անկախ նրանից, որ եղանակը լավն է թե չէ, ցույց է չէ տալիս, ուզում էի սարքի մասին հարց տալ, ո՞նց է այդ սարքը աշխատում։ Այո, ցույց է տալիս եղանակի կլիմայի քարտեզները, ընդհանրապես սրանք կլիմայի քարտեզները այլ ծառայություններից են, այսպես ասած, վերցնում, ես արդեն ասացի, թե որ ինֆորմացիան է մտնում տվյալ ADCB-ից, այսինքն ֆիքսած օդանավի արագությունը, բարձրությունը, ուղղահայաց արագությունը, հորիզոնական արագությունը, այսինքն իջնելու եւ բարձրանալու, ինչպես ասում են, պոչը ներքև կամ քիթը վերև, այս հասկացություններն են թերուտաբան ներողություն ավիացիոն տերմինաբանության մեջ։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ Լիեժից գնացող, ասեմ, որ առաջին ու վերջին դեպքը չէ, որ Լիեժ-Բաքու օդանավ է գնում, շատ հաճախ է գնում, եւ խոսքը Բեռնատար օդանավերի մասին է, մարդատար օդանավերի առանձին թեմա է, չեմ կարծում, թե մարդատար օդանավերով կարողանան տվյալ երկրներից սպառազինություն բերել Հայաստան, Ադրբեջան։ Իսկ ինչ վերաբերում է եղանակին, սա եղանակի հետ այդ ալեհավակները, այդ ADCB սարքերը կապ չունեն, դրանք արդեն ուրիշ, օրինակ կայծակների քարտեզը ուրիշ ընկերություն է տալիս, գլոբալ եղանակային, այսպես ասած, ծառայություններ կան, կան ռադարներ ավստրալական, կան ռադարներ ամերիկյան, կան ռադարներ եվրոպական, որոնք, այսինքն, եթե ես ուզեմ քարտեզի վրա տեսնել, թե Ամերիկայում, այսինքն իմ ռադարները, որոնք ես հիմնականում օգտագործում եմ, եղանակի կանխատեսումները մի քանի րոպեն մեկ թարմացնում են ոչ թե սպասվող եղանակը, այլ հենց կոնկրետ այդ պահի եղանակը, նաև ամպի ծածկույթը, իսկ
օրինակ ավստրալական կամ ամերիկյան քարտեզները այլ ինտերվալներով են աշխատում, մեկը 2 րոպեն, մեկ օրինակ, մեկը 3 րոպեն, մեկ քամու նաև քարտեզ կա, շատ մանրամասն այդտեղից ինֆորմացիա ենք իմանում, եւ բացի դրանից օթանավերի մոտավոր տեղաշարժը արդեն մենք կանխատեսում ենք, թե ուր պիտի գնա այդ օթանավը, որովհետեւ եթե անկախ նրանից փակ է երկրորդ, այսինքն բեկետ, այսպես ասած, ուր որ մեկնում է օթանավը, արդեն ներքին կանխատեսումներով կարողանում ենք գուշակել, որ սա պետք է թռչի Բաքու, սա պետք է իջնի Նախիջևանում։ Վերջերս ակտիվացել են նաև վարանդա թռիչքները, մեկ երկու անգամ ինձ ազդանշան եկավ, որ Ստեփանակերտի օթանավակայանում են վայրեջք կատարում, բայց ասեմ, որ դաչյուր իմացություն էր կոնկրետ այդ ինֆորմացիան, որ ինձ ազդանշան եկավ, այսինքն ես ակտիվացրել եմ, որ Ստեփանակերտի օթանավակայանում որևէ վայրեջք կամ այնտեղից վերելք լինի եւ անմիջապես ազդանշան գա։ Այո, երբեմն այս ծրագրերն էլ են, դե իհարկե տեխնիկա է, հնարավոր է երբեմն սրանք էլ որ ճշգրիտ աշխատեն։ Իսկ ի՞նչն էր թյուրի իմացությունը։ Ուղղակի տարածքով անցնող օթանավեր կան, ընդամենը դա է, երկու անգամ էլ կարծեմ ուզբեկական Տաշկենտից գնացող օթանավը, որն անցել է Գանձակի կամ Գյանջայի օթային տարածքով, չգիտես ինչու Ստեփանակերտի օթային տարածքից, կամ ինչ-որ տեխնիկական խնդիր է, կամ սարքերը, կամ նույն հաճախականությամբ են աշխատում, ինչ-որ մի անհասկանալի բան կա, երբեմն ես նաև միջազգային ավիացիոն գործակալությանն եմ իրեն նամակներ գրում, ուղղակի նամակներից որոշները մնում են անարձագանք, որովհետև եթե դրանով մի հոգի է զբաղվում, այլ ոչ թե մի կազմակերպություն, որն իր անունը դրել է քաղաքացիական ավիացիայի կոմիտե, լուրջ չեմ վերաբերվում, այսպես ասած, այդ ահազանգերին կամ այդ նամակներին։ Նույն նման մի դեպք կա, օրինակ, ինչ լեզվով է այդ համակարգը աշխատում եւ ինչ լեզվով է նամակները գրում։ Հիմնականում անգլերեն եմ գրել, ռուսերեն չեմ գրել, անգլերեն եմ գրում, այսպես ասած, տերմինաբանությամբ նաեւ հապավումներով, օթանավերի, այսինքն եվրոպական ավիացիոն գործակալության օթանավերի, օթանավակայանների հապավումներով կամ միջազգային ավիացիոն գործակալության, այսինքն օրինակ միջազգային ավիացիոն գործակալությունը կամ հայտնի ICAO-ն, ICAO-ն Երևանի Զվարթնոց օթանավակայանին անվանակոչել է UDYZ, UDYZ, Երևան Զվարթնոց։ Իսկ Եվրոպական ավիացիոն գործակալությունը ԵՎՆ, այսինքն այսպեսի տերմինաբանություն կա, հապավումների տերմինաբանություն կա, որոնցով օթանավակայանների դեպքում հիմնականում, այո, այո։ Օրինակ հիմա ես իմ օթանավերի համար ընտրել եմ թռիչքի եւ վայրեջքի վայրերը, օրինակ UDYZ UBBB, այսինքն Բաքու, UDYZ Երևան Զվարթնոց եւ Բաքու։ Այի պատերազմի ժամանակ ես իհարկե Արցախում էի, բայց հիշում եմ, որ գալիս էի, տեսնում էի, դու տալիս ես ինֆորմացիա, որ նաև Հայաստանից Բաքու թռիչք ա եղել եւ դրանից հետո էլ ի՞նչ բորտեր էին դրանք, ինչքան գիտեմ առաջի բորտը, այսինքն դա նախագահի կամ վարչապետի այս դեպքում բորտերն են, հա, մանրամասն կասես ի՞նչ էր։ Ճիշտն ասած, նախագահի բորտը չի եղել, նախագահի բորտը չի, չէ, ժամանակի նախագահինն էր, հիմա վարչապետինն է, չեմ հիշում անկեղծ ասած, Նարինե ջան, որովհետև այդ ինֆորմացիան ես ֆիքսել էի եւ ամբողջ տեղադրված էր Facebook-ում, բայց արդեն տարուց ավելի Facebook չունեմ, այդ ամեն ինչն ընդ էր, բայց եթե չեմ սխալվում, այդպիսի բան չի եղել, որոշ պաշտոնյաներ են, այո, մի անգամ այդպես փակ բորտ, այսպես ասած, ֆիքսեցի, հետո պարզվեց, որ ինչ որ պատվիրակություն է, Եվրոպայից եկել Բաքու, Բաքվից այնուհետև եկել են անմիջապես պատերազմին հաջորդող օրերին էր, այսինքն նոյեմբերի 9-ից 10-ից հետո էր։ Այսինքն բուն Հայաստանից չի եղել թռիչք հայերը, Հայաստանից չի եղել, չէ, Հայաստանից չի եղել, կարծում եմ, եթե լինի էլ, չեմ կարծում, թե բաց կլինի այնուամենայնիվ, նույնիսկ հայկական որևէ օթանավ այսքան ժամանակ Բաքվի, ընդհանրապես Բաքվի ֆիրը կոչվում, flight information, թռիչքի ինֆորմացիոն տարածք, այսպես ասած, երբեք որևէ հայկական օթանավ չի էլ մտել Բաքվի
Ադրբեջանի տարածք միայն, ասենք, ռուսական գրանցումով օթանավերն են, որ գալիս են Երևան, միայն նրանք են։ Ես առիթ ունեցել եմ Բաքվի վրայով թռչելու դեռ տարիներ առաջ, երբ Նովոսիբիրսկ էի գնում Մինգեչաուրի, Կասպից ծովի վրայով, եւ բավականին հետաքրքիր բաներ եմ ֆոտոխցիկն ինձ հետ էր, եւ բավականին հետաքրքիր հիշում եմ, դա դրել է իր, այո, նաեւ տեղադրել եմ, իհարկե շատ փոքր մաս եմ տեղադրել, ավելի շատ պաշարուն եմ։ Այդ դեպքում ինձ հետաքրքիր է այս թեման, նաեւ Գանձակի դեպքում, որ ասում էին պայթացրել են, էս են արել, այն արել, այդ ընթացքում ինչ էր ցույց տալի այդ ռադարի սարքերը։ Այդ ընթացքում ռադարի սարքերը ցույց էին տալիս, օրինակ, Մոսկվա Գանձակ թրիչք օթանավը գանձակում է, ես իհարկե զարմանում եմ, որ ինչ օթանավ է հոդս ցնդել, այս ինչ տեսարաններ են ցույց տալիս, ինչպես ասում են, մայրու մանու գլացելով ես կողմեն կողմ եմ փախչում, ու պաշտպանության նախարարությունը բարձր մակարդակով հայտարարեց, որ Գանձակի օթանավակայանը հոդս է ցնդել։ Իհարկե ես հետագան հայ մի քանի ռեպորտաժում եմ այդպես կներես, էլի մենք ճշտելու խնդիր ունենք, այս հարցերը տալիս եմ, որովհետև հետ հայացքով պատմության ուզում եմ հասկանամ ով էր ստում եւ այդ հաղթում ենք ծրագիրը, ինչու էր այդպես արվում, ով էր առաջինը նման ինֆորմացիա տարածել։ Օй, Նարինե ջան, ինֆորմացիա նախարարությունը կարծեմ Արայք Հարությունյանի օգնականն է։ Արայք Հարությունյանն է, Արայք Հարությունյանն է, եթե չեմ սխալվում։ Հիմա ուղղակի այդ օրերին, ճիշտ ասած, չափազանց արտակարգ գրաֆիկով ենք աշխատել, եւ այո, Արմյուս բանկերությունում էի աշխատում, եւ այնտեղ նաեւ հակիրճ լուրերն էին գրոպե-րոպե փոխում։ Հիմա այս պահին չեմ էլ հիշում, թե կոնկրետ ով է հայտարարել, բայց ամեն դեպքում հերքում չեղավ, որ հոդս է ցնդել Գանձակի օթանավակայանը։ Մինչդեռ այդ օրերին ես տեսնում էի, որ Գանձակի օթանավակայանում վայրիչք են կատարում միջազգային օթանավեր, այսինքն միջազգային թրիչքներ իրականացնող օթանավեր, եւ մտածեցի, որ Ադրբեջանն այսպիսի մի հետաքրքիր ռազմավարություն ունի, նրանք առաջին գծից մի քանի կիլոմետր հեռավորության վրա իրարից բավականին մոտիկ թրիչքուղիներ ունեն, այսինքն եւ օթանավի թրիչքուղիներ, եւ ուղաթիռի համար նախատեսված թրիչքի վայրեր, ուղաթիռին իհարկե թրիչքուղի չէ, բայց ես մտածեցի, որ սա որևէ, այսինքն ռազմականացված, ռազմական օբյեկտի վերջ են տվել, այսպես ասած, ու տարօրինակ էր, որ քաղաքացիական թրիչքներ կային, եթե ընդամենը քթի տակ, այսպես ասած, թեկուս ռազմական օբյեկտն էլ ոչնչանա, այդ ինչպես է պատահում, որ քաղաքացիական թրիչքներ է անում, պարզ տեսնում ենք եւ Իսրայելի, եւ ընդհանրապես թեկուս տարիներ առաջ նաեւ Իրաքի դեպքում կամ Ուկրաինայում, որ օդը փակել են ու փակել, որևէ տեսակի թրիչք չի իրականացվում։ Մինչդեռ պարզվեց, որ սա ընդամենը սուտ է, իրականության հետ որևէ կապ չունի։ Ու ցավալի փաստորեն այդ սուտը հայկական կողմից է գնացել, ոչ թե ադրբեջանական կողմից։ Այո, այո, ցավալի է, եւ Ադրբեջանն էլ իհարկե կամ կազմակերպված սուտ է, հայտնի հեքիաթի նման, ով այնպիսի սուտ ասի, որ ես ասեմ սուտ է, թագավորությանս կեսը կտամ նրան, սա այնպիսի սուտ էր, որ ի օգուտ Ադրբեջանի սուտ էր, որովհետև Ադրբեջանն էլ սկսեց իր լրատվամիջոցներով արագ տարածել Գանձակի օթանավակայանի պայթեցման տեսարանները, իրականում այդպիսի ոչ մի բան էլ չկար, Գանձակի օթանավակայանը հիմա էլ շատ լավ աշխատում է, անկախ նրանից ունի ռազմական նպատակներով օգտագործվող հատված թե ոչ, բայց տարածքից բարձրանում են, շատ հաճախ էլ հենց շրջաթրիչքներ են անում, ուղաթիռներ կամ պալիոտ, այսպես ասած, շրջաթրիչքի են, պալիոտի են դուրս գալիս նաև ռազմական ուղաթիռներ, ու բավականին մոտենում են Տավուշի սահմանին։ Ի դեպ այն, ինչ որ ես ասում եմ, Նախիջևանի տարածքում վերջին օրերին, Նախիջևանի տարածքից, այսինքն մի ընթացք, կարծես մի տևական փոքրիկ ժամանակ թրիչքներ չկային Նախիջևան, Բաքու եւ հակառակ ուղղությամբ, բայց վերջին օրերին նորից ԻԼ-ը ակտիվացել է։ ԻԼ-ը դա Բեռնատար, Բեռնատար է, այո, Բեռնատար օթանավ է, եւ զենք են տեղափոխվում, այսինքն ոչ թե կա զենք
100% սպառազինությունը տեղափոխում եւ բանակին անհրաժեշտ ամեն ինչ, որովհետեւ այնտեղ հենց ֆլայգրադարում օթանավի նկարի մոտ, այսպես ասած, գրված է, որ օթանավը պատկանում է Ադրբեջանի զինված ուժերին։ Այնտեղ նշվում է քաղաքացիական է, պատկանում է այսինչ ավիաընկերությանը, կամ ասենք բժշկական է, պատկանում է այսինչ երկրի առողջապահության նախարարության կամ արտաքին իրավիճակներ, այո, հիմնականում օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներն արգելեց իր տարածք առանց ADCP սարքերի օթանավերի մուտք, եւ հիմա այնտեղ գնացող օթանավի մասին տվյալները չափազանց մանրամասն են հենց այս քարտեզներում։ Հուսով եմ, որ մի օր միջազգային ավիացիոն գործակալությունը դա բոլոր երկրների համար հիմք կընդունի եւ օրենք կլինի, որ բոլոր երկրներում, այսինքն թրիչքները, իհարկե կան մասնավոր օթանավեր, որոնք փակ են, բայց գոնե ADCP սարքերով են, եւ նրանց տեղորոշելը 100% հստակ է, որովհետեւ հնարավոր է առանց, օրինակ, հակակարգտային միջոցները, նաեւ այն միջոցները, որոնք արկերով են գործարկվում, պետք է պարտադիր քաղավիացիայի եւ ընդհանրապես ռազմական ավիացիայի հետ պայմանավորվածություն ունենան կրակելուց առաջ, որովհետեւ դրանք բարձր նշանառության, այսինքն բարձր հեռահարության միջոցներ են, իսկ առանց մեկը մյուսի հետ գործակցելու թրիչքներ կրակել չեն կարող։ Այնպես որ սա ամեն ինչը գերճշգրիտ եւ ընդհանրապես ճիշտ հաշվարկների վրա հիմնված պետք է լինի։ Իսկ մենք տեսնում ենք, որ այստեղ օթանավեր կան եւ օթանավակայաններ կան Հայաստանում, որ որքան էլ արդեն ավիացիոն գործակալությունները նրանց կոդեր են տվել, բայց այդ կոդերով դեռ չեն աշխատում, օրինակ կներես մի բան հիշեցնեմ մեր դիտողներին, երբ որ հայկական դեռևս չաշխատող ընկերությունը կորցրեց, այսինքն առևանգեցին եւ Պարսկաստան էր այդ օթանավը գնացել, էլի այդ սարքով էին հետևել, չէ՞, որ գտել էին։ Ես սարքի նա ով մի հեռուստաընկերության եթերում հայտարարեց, որ ինքը անմիջապես տեսել է ֆլայթ ռադարում այս օթանավը, որ Երևանի փոխարեն է, որ ասում է թռած հավավիացայի նախկին պաշտոնյայի մասին է խոսքը։ Այո, որ այդպես մեր սիրելի, այո, արցախքին ասում է, սամալյոտը իբր կողքած կինամա Պարսկաստան փոխանակյա Երևան, իրականում այդ օթանավը ֆլայթ ռադարը չէր ֆիքսել, ինչ ինքը նկատի ուներ, եւ եթերից հետո ես նրան ասացի, պարոն Նեսինչյան, այն ժամանակ նոր-նոր էր տվյալ անձը Այշակ հետ աշխիր բացահայտում է, լսում եմ, այո, ես նրան ասացի, որ պարոն Նեսինչյան, ախր ֆլայթ ռադարը ցույց չի տվել, որովհետեւ ես այդ օրը ռեպորտաժել էի տվել, միայն պլան ֆինդերն էր, այն էլ ընդ որում ոչ թե, այսինքն կան այնտեղ միջազգային ավիացիոն գործակալության կոդեր, ռեգիստրացիաներ, SRN-եր, ինչ որ 7-րդական կոդով այդ օթանավը վերջապես կարողացանք հայտնաբերել քարտեզներից մեկի վրա, բայց որ ասենք, որ ֆլայթ ռադարը ցույց է տվել, դա իհարկե այդ օթանավի, այսպես ասած, չակերտավոր առևանգումն է, դա առևանգում չէր իրականում, բայց քան ճշգրիտ եւ այնքան հստակ քայլերով է այդ ամենը։ Դա ինքներ այդպես մատուցել, այդ մարդներ մատուցել, հետո երբ որ օթանավը հետ բերեցին, բոլորը զարմանում էին, ոնց եղավ, չնայած ես չեմ պատկերացնում ինչպես Պարսկաստանը կարող էր չտալ այդ օթանավը։ Այդ հարցը, թե ինչպես է օթանավը վերադարձել։ Կարծում եմ դիտավորությունը այստեղ հայկական ավիաուղին դեռևս չսկսած իր աշխատանքը տապալ են։ Հիմա հետ հայացքով ես դա եմ պատկերացնում, կամ տապալես, կամ այդպես են ուզում ցույց տալ, ինչպես ես երկրում ամեն ինչ ուզում են ցույց տալ, իբր գորշ է, մենք պատմություն չունենք, մենք մշակույթ չունենք, եւ էկրանը լցրել են թուրքանմաններով եւ այսպես ինչ որ քոչվոր ցեղերի չակերտավոր երաժշտությամբ, այնպես էլ ամեն ոլորտում է դա տեղի ունենում, այդ թվում քաղավիացիայում։ Բայց քաղավիացիան այդ հարցերով չզբաղվեց, այդ ընկերության աշխատակիցների շնորհիվ, չէ՞, որ այդ բերեցին։
Սրանք Կներես ուղղակի, որ ժամանակն էլ քիչ է, անընդհատ շտապեցնում եմ, հազար ներողություն։ չէ, ոչ մի խնդիր, ուղղակի հետաքրքիր այնտեղ մարուկներ կան, որ չեմ ցանկանա վնասել, առանցեն էլ ես Իրանը Հասկացանք, անցանք հարցը։ չվնասենք մեր այսպես ասած դիվանագիտական հարաբերությունների անկախ նրանից ով է, ովքեր ում հետ են ինչ այսօր ինչ բարեկամություն անում, մենք ավելի շիտակ նայենք ամեն ինչին եւ չվնասենք, ինձ որ այստեղ ուրիշ հարցեր կային։ Իսկ այդ Էլի թողնենք առեղծված։ ձերքիդ ինչ է։ Ան ձերքի սիրելի նարինե եւ սիրելի հետեւորդներ, Հայաստանի իհարկե այսպես ոլորեցի, արդեն քամին ուզում էր Հայաստանի օթային քարտեզն առանցել էլ ամեն ինչը դեսուդեն արին Հայաստանի օթային Կրնելու քարտեզն ժամանակներ։ տանում։ Ահա, խնդրեմ, եթե իհարկե ինչ-որ մի բան երևում է, Օ, այսպես սա օթային շատ լավ է երևում։ Սա դա փաստորեն Հայաստանի օթային միջանցքն է մեր, հա, օթային ուղիները։ միջանցքների քարտեզն է, այո, օթային միջանցքների քարտեզն է։ Այստեղ ես սա վերցրել եմ ավելի շատ նրա համար ցույց տալու։ Հիմա մեր այս միջանցքներն առանձնապես չեն գործում, Մեղրի Սևան կամ Սևան Մեղրի կամ Տավրո, այստեղ միանում է Սևան ավիամիջանցքին եւ գնում Մեղրի, որովհետեւ ռուս-ուկրաինական պատերազմը մի քիչ աշխարհագրություն է, միջանցքային աշխարհագրություն է նաև փոխել այն ժամանակ, եթե Ռուսաստանից եկող կամ Բելարուսից եկող օտանավերն անցնում էին այս ավիամիջանցքներով, հիմա արդեն այս կողմից են, Վրաստանից, Դաղստանից այդ կողմից են գալիս, Կասպից ծովի Ամեբակտուվ են գալի Հայաստանի տարածք հատվածից, այո, Կասպից ծովի հյուսիսային հատվածից հիմնականում։ Ես հիշեցնեմ, որ անմիջապես մոտիկ է Դոնբասին, Ռոստովի եւ Կրասնադարի օթանավակայանները, որոնք չեն աշխատում։ Ճիշտ է, վերջերս խոստացան, որ Կրասնոդարը կբացվի, այո, բայց դեռ չեն բացվել։ Մենք ունենք սպորտական քրիչքները հաջողությամբ են տսակվել, այսպես ասած, բայց այնտեղ չգիտեմ արդյոք որևէ դրսի ուժի ազդեցությամբ ու այսպես ասած ոգևորությամբ Ուկրաինան արդյոք կվնասի Կրասնոդարից թռչող կամ հատկապես Կրասնոդարից դեսոչին էլ է բավականին մոտիկ, բայց հարկ հասցո ամեն ինչ բնականոն առաջ է գնում, տրիչքներ կան, նույնը հույս ունեմ, որ Կրասնոդարի օդանավակայան դեպքում կլինի, որովհետև այդ օդանավակայանն էլ մեզ համար մեծ նշանակություն ունի։ Հենց ես ռեպորտաժել էի արել, դրա տակ շատերը գրել էին, որ գնում ենք Սոչի, Սոչից ահագին գնում դասնենք Կրասնոդար, հիմա լավ կլինի, որ Ադլերի օդանավակայանից բացի նաև գործի Կրասնոդարի օդանավակայանը։ Մինվոդին էլ է աշխատում, հա։ Մինվոդին նաև, այո, Հայաստանից դեպ քրիչքներ են լինում եւ հենց քրիչքները մեծ վրայով էլ անցել են։ Ահա, հիմա օդանավ է դարին եթե ֆիքսի իհարկե, հիմա մենք ձայնագրությամբ կդնենք, երևի կընտրենք, որ Վոլոդյան նկարի մի երկու վարկյան գոնե ունենա։ Վոլոդյա, կմտնի Բաքվի տարածք, այո։ Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար, բայց անձնական հարց եմ ուզում տամ։ Ինչի սկսեցիր դրանով զբաղվել ու որտեղից այդ հետաքրքրությունը։ Հայաստանում քո նման էլի կա, որ աշխատում է flight radar-ի հետ։ Այս սարքեր կան, չգիտեմ անձնական կամ մասնավոր կան թե ոչ, բայց օդանավակայանները պետք է պարտադիր համալրված լինեն եւ Հայաստանում կան նաեւ ավիափոխադրող ընկերություններ, որոնք այդ սարքերը ունեն ու պետք է պարտադիր միացված լինեն այս համակարգերին։ Սիրելի նանե, եթե ժամանակ կա, ես էստեղ մի կարևոր բան չնշեցի, որ ուզում Այո, եի մենք 5 րոպե ունենք։ Քարտեզով ցույց տալ, որտեղից են Նախիջևան, Բաքվից, որպեսզի հարցություններ ու ինչ որ ավելորդ խոսակցություններ չլինեն ու սա եւ նա չգրեն, որ կրակին յուղ եք լցնում, ուսում եք անում։ Չէ, պաշտոնապես Բաքուն ինքն է հայտարարել, որ ինքը Հայաստանի տարածքը օթային օգտագործում է եւ նույնիսկ գումար է տալիս դրա համար Հայաստանին։ Թեպետ քաղաքացիական ավիացիայում դանդաղված բան է, որ վճարումները կատարում են ըստ միջազգային պահանջների։
Եվ համերաշխություն պիտի լինի քաղաքացիայի մասին այսօրային կոնվենցիաներով, բայց ինչպես տեսնում ենք, ճշտամին երկուզում, Թուրքիան երկուզում, Ադրբեջանի վրայով դեմ ենք թռիչքներ չունենք, իբր որ մենք ասիական երկրներով հետաքրքրված չենք, դրա համար այդ երկրի տարածքով թռիչքներ չունենք, թեև մեզ համար Իրանի օդային տարածքը միշտ բաց է, այսպես էլ նաև կարող ենք թռչել։ Այստեղ մի հետաքրքիր բան էի ուզում խոսալ, եթե Ուզում եմ Կերևա տեսնել։ Սևանա, այո, Սևանա լիճը Կերևա, ուրեմն Այո, Նախիջևան լիճ երևում եմ։ ճողոթանավերը այսպես Պեման ավիամիջանցքով մտնում են, կամ Սևանա լճի հարավային հատվածով, ահա խնդրեմ, քանի ավիամիջ 3 ավիամիջանցք միայն ներքևից կա Սևանա լճի վրա, այսինքն այս հատվածով Բաքվից Նախիջևան գնացող ճողոթանավերն այս հատվածով մտնում են եւ այսպես իջնում, այսինքն Սևանա լճի վրայով են անցնում, ու էստեղ թռիչքային, այսինքն 5-6 կիլոմետր բարձրության վրա են, որովհետև էստեղից արդեն սկսում են բարձրությունը նվազեցնել եւ պատրաստվել վայրէջքին։ Էնպես որ մեր ջրային համակարգը ոչ միայն ֆիզիկապես է թշնամու արդեն ձեռքում, ոչ միայն ունեցած եղած չեղածի անունն է թշնամին արդեն սեփականի տակ տալիս, նաեւ ֆիզիկա, այսինքն նրանց աչքի առաջ է մեր ամբողջ ջրային համակարգը, եւ ինչ ուզեն կարող են ցանկացած պահի անել եւ պայթեցնել, ինչպես նաեւ Դե իրենք ավազանները ջրից անմիջապես մի բաժնելը։ քանի 100 մետրի վրա են, էլի Սևանից, եթե համարենք ծոտքի վրա են նստած վարդեն իսկ շրջանում։ Մեր շփանգիցն էլ նրանց աչքի առաջ, օդային հետախուզությունն էլ իր առանձնահատկություններն ունի, եթե հարթության գետնի վրա, այսպես ասած, կարող ես էլի որոշակի բաներ լեռնոտ լանդշաֆտներում թաքցնել, օդայինի դեպքում արդեն ինչի մասն է խոսքը, եթե մեր ամբողջ ավիացիան ընդամենը Google-ի քարտեզներում պարզ դրված է, քանի օդանավ ունենք, խնդրեմ, ընդամենը Google-ի քարտեզները Google Map-ը բացեք եւ տեսեք, թե քանի օդանավ ունենք, էլ ինչի մասն է խոսքը։ Իսկ կարող եք դուք տեսնել արդյոք, թե թշնամին քանի օդանավ ունի։ Դե եթե սարքերի բաների համակարգի միջոցով կարելի է, գուցե, չգիտեմ։ Ի դեպ նշեմ, որ շվեյցարական կազմակերպությունը Ստոկհոլմում է, չէ՞, կարծեմ Այո, կենտրոնը, այո։ Կվադրատարի, և լավ կլինի, որ ամերիկյան պահանջի նման մյուսներն էլ ունենան այդ համակարգը իրենց օդանավերի մեջ։ Բայց ես չավարտեցի խոսքս, Բոլոջանյան եզակի լրագրողներից է, որ այս ոլորտով է զբաղվում և իր ալիքում հետաքրքիր մատուցմամբ է տալիս, թե օրինակ վերջերս Թբիլիսի օդանավականը ինչու չի ընդունում, և ինչ օթանավեր են թռնում։ Հենց առաջին բառերս ողջույնի ասացի, որ հայտնի մարդկանց տեղաշարժ օթանավերով միլիոնավոր նույնիսկ դիտումներ են ունեցել, երբ որ կարևոր օրինակ քաղաքական գործողությունների են սպասել, օրինակ Ամերիկայի և ասիական երկրների հետ կապված։ Իսկ Հայաստանում օրինակ ինչ հետաքրքիր բան հետ կնային, օրինակ, չգիտեմ, Նարինի կհուշես, ջան, Հայաստանի ես տարածքը գիտեմ, ուղղակի չափազանց փոքր քո բոլոր վիդեոները նայում են, էլի է։ Հայաստանի տարածքը չափազանց փոքր է եւ բայց ինչու մենք բնապահպան նաև լրագրող ենք, թռչունների միգրացիոն տարածքներն ա, հիմա յուրօրինակ թռչուններն էլ օդանավերն են։ Իհարկե, բայց մեր տարածքը չուի օդանավերի ինչ որ հետաքրքիր գործողություններ անելու համար չափազանց փոքր են, այսինքն երբ Վրաստանից մտա մի քանի րոպեում հասնում ես Սևան, Սևանից էլ մի քանի րոպեում արդեն Սյունիքը դուրս է գալիս, էլ ինչի մասն է խոսքը, մի երկու անգամ իհարկե այնտեղ կայքերը ցույց են տալիս, օրինակ Ֆլայգրադարը, թե տվյալ պահին տվյալ օդանավը, այսինքն top 10 օդանավերը քանի հոգի են նայում, մի երկու անգամ top-ի մեջ են հայտնվել Հայաստանի օդանավերը, որոնք այսինքն մառախուղի ցածր տեսանելիության կամ ամպրոպի կայծակի պատճառով չեն կարողացել ժամանակին վայրէջք կատարել, այլ պտտվել են Այ մենք էլ ժամանակ արդեն էլ չունենք, վայրէջք մառախուղի։ ենք կատարում, սիրելի բարեկամներ, ով չի բաժանորդագրվել, բաժանորդագրվում է Վոլոդյա Հովսեփյանի YouTube-յան ալիքին, և կշարունակենք այս ձևաչափով հանդիպումները։ Stay tuned, Վոլոդյա, շնորհակալություն։ Ատյուհություն, ձեզ էլ շնորհակալություն, Այս լավ կաց։ վիդեոն նաև Վոլոդյայի ալիքում է լինելու։ Այո։